Դուք դիտում եք հեռանկարը։ Հեռանկարի տաղավարում է դերասան Հրանտ Թոխաթյանը, շնորհակալություն Հրանտ։ Այս ծանր իրավիճակում ինչն է ձեզ դրդել քաղաքացիական ակտիվություն դրսևորել եւ ինչ լծակներ ունեք դուք իրավիճակը շտկելու համար։ Գիտեք, ակտիվությունը սկսվել էր դեր պատերազմի առաջին օրերից, երբ որ տղայիս հետ միասին գտնվում էինք այնտեղ Արցախում։ Ես դիրքերում չեմ եղել, որպես հիմա պատմեմ, չէ, ես չեմ եղել դիրքերում, եղել եմ ավելի շատ թիկունքում, որովհետև կար շատ ու շատ աշխատանքներ, որոնք պետք էր կատարել, որոնցով ես զբաղված էի։ Եվ համարյա ամբողջ ընթացքում գնալ գալիս, գալն էլ Երևան կապված են այդ, որ այստեղից բազմակի բաներ կար, որ գալիս էր արտասահմանից և պետք էր հասցնել մեր զինվորներին, հենց ջոկատներին, մասնավորապես մեր ջոկատին 51-65 կարմիր բերետների ամարասի ղեկավար գլխավորությամբ։ Դեպ շատ արդյունավետ և կարծես թե զոհեր չտված ջոկատներից մեկն է։ Այո, այո, Փարք Աստծո։ Եվ բնականաբար ընթացքում հանդիպում էի շատ ու շատ կոլեգաներին և հպարտ էի, որ ընտեղ են, առաջնագծում են, ունենք վիրավորներ, ունենք մի խոսքով, այսինքն այդ առումով այդ պիրիոդը դրանով էր ակտիվ ու ժամանակ չկար ակտիվություն անել ոչ համացանցում, ոչ որևից հետեղ, որտեղ պետք էր գործ անել։ Միտինգները։ Հիմա այս միտինգներին ինչ եք մասնակցում։ Հիմա գիտեք ինչ, ինձ համար շատ կարևոր ու հրատապ հարց էր, որովհետև անհայտ կորածների մեջ կան իմ ծանոթների երեխաներ։ Եվ ես գիտեմ, որ բավականին քանակությամբ ունենք գերիներ, որոնք գտնվում են թշնամու մոտ։ Դեր ունենք դիեր, որոնք որ ամբողջովին տեղափոխված չեն։ Երբ ստորագրվեց այդ խայտարակ պայմանագիրը, այդ հայտարարությունը, երևի թե բոլորիս համար սև այդ հայտարարությունը, 8-րդ կետով գալիս է ռազմագերիների փոխանակում դիակների անում և որոնում այն տղաների, որոնք դեր գտնվում են թշնամու տարածքում։ Պետք էր ինչ-որ բան անել, մտածեցի, դե եթե սև լիներ, բայց սկսեցինք տարածքները հանձնել, գոնե այս մի կետը կսկսվի ամիջապես կատարվել, որովհետև դեր առաջին երկու հրադադարի դեպքում, ամսի եթե չեմ սխալվում 10-ին և 17-ին, 17-ին հիշում եմ ասել, դրանից առաջ էլ չկատարվեց դա, ու թվում էր, թե ահա ինչ-որ մի բան ստորագրվեց, հիմա դա ամիջապես կսկսվի, ցավոք սրտի ոչինչ տեղից չշարժվեց, կամ միգուցե այնպես չմատուցվեց, որպեսզի ես իմանայի, որ ինչ-որ աշխատանք արվում, մտածեցի… Բայց եթե աշխատանք արվեր, Հրանտ, 20 օրվա ընթացքում որև է գերու և որև է բանի, խաբարը կունենայինք, չէ։ Այո, այդ գոնե մի վերադարձված գերի կունենայինք։ Մտածեցի ինչ կարելի անել, ինչը հնարավոր կլինի մեր ուժերի մեջ, փորձեցի դիմել իմ կոլեգաներին, փորձեցի դիմել այն մարդկանց, որոնք որ անտարբեր չեն այս հարցին, իսկ այդպիսիները ինձ թվում է մեր ամբողջ հանրապետությունը և բնականաբար սփյուռքը, բոլորն էլ րոպե առաջ ուզում են, որպեսի տղաները վերադառնան։ Ընտրեցի այս ճանապարհը, դիմեցի իմ ընկերներին, փորձեցինք հավաքել մարդկանց, բայց հասկանեք, հարգել արմարիտես, որ այս շատ կարևոր պահանջի մեջ բոլորը սկսեցին որոնել ինչ-որ հետքեր, այսինքն ինչի համար հայտարարեց, որ սա քաղաքականացված չի, միայն մի պատճառով, բոլորս են քաղաքականացված, ամեն մեկս ունենք մեր մտքերը, մեր մոտեցումը, բայց ես ուզում էի, որպեսզի այս հարցի շուրջ չպետքա լիներ տարաձայնություն, գոնե ոչ իդեոլոգիայի, ոչ մտածելիքի, որտեղ սա հրատապ է, սա րոպե առաջ պետքա լուծվի։ Երկար խորհրդակցել եմ իրավաբանների հետ, որոնք որ գտնվում են տարբեր երկրներում, իմ ընկերներից, իմ կոլեգաներից կամ իմ ընկերներից, որոնք ապրում են արտերկրում, ասացին, որ այդ նամակների շարանը, եթե տարափը, եթե գնա բոլոր միջազգային կազմակերպություններ և բոլոր երկրներում ձիպ միսիաներ,
դա մի կերպ կարող է նաև սառույցը տեղի չարժի կամ հետագայում որևէ կազմակերպություն, որը ավելի լուրջ դրանով կզբաղվի, իրենց դա կլինի ևս մի օգնություն, ևս ուշադրությունը սևեռել։ Ու ոչ միայն ասենք այս քայլերով, որ մի նամակ ենք մենք հանձնում, այլ ես ամեն անգամ դիմում եմ, ասում եմ ամեն մեկը տուն գնալուց գրեք 1, 10, 20, 50 նամակ։ Հասցեները գիտեն մարդիկ, որ… Այո, այո, որովհետև մենք դա տեղադրել ենք մեր էջերի վրա, Facebook-ում, որպեսզի մարդիկ կարողանան այդ հասցեները վերցնել և այդ հասցեները ուղարկեն։ Բայց համաձայնեք, հրանտ, որ այն ամենայնիվ դա Հայաստանի Հանրապետության պետության պարտականությունն է, ոչ թե ինչ-որ հասցեների, այլ պետության։ Բնականաբար։ Արամ ջան, մտածեցի, կարող եմ նստել տանը և սեղանին ձեռքս դոփելով կամ փողոցում կանգնելով գորալով, որ զբաղվեք այս հարցով, բայց չեն զբաղվում, չի արվում։ Հիմա ուրեմն գոնե այս քայլը ես սկսեցի, եկեք սա անենք, եթե սա գոնե մի վարկյան կմոտեցնի այն պահը, որ կարողանանք ռազմագերիներին վերադարձնել, փրկել են տղաներին, որտեղ կան, որտեղ կենթանի են ու բայց գտնվում են այն տարածքում, և դիերը, որ գան հաստեն իրենց հարազատներին, իրենց ծնողներին։ Ու թվում էր, թե կարևորագույն հարցերից մեկն է, որի շուրջ ես հասկանում եմ ու դժվարում եմ ասել, թե մի գուցե կան մարդիկ, որոնք որ անտարբեր են, հնարավոր չի դրան անտարբեր լինել, մանավանդ որ անընդհատ բոլորս տեսնում ենք ինչ-որ կադրեր, ինչ-որ վիդեո մատիրիալներ, ու բնականաբար ես ինքս եմ ծնող, ես շատ լավ հասկանում եմ այդ մարդկանց իրավիճակը, ու երբ հանդիպում ես իրենց հետ ես զրուցում, ես ասում եմ, երևի թե ամենը տենց որ տան նկարագրելի է, ես եթե այդպես տանում եմ, ես պատկասում եմ ինչպես այդ մարդը տանում, եղել ենք Կարմիր խաչ, եղել ենք պաշտպանության նախարարությունում, անգամ կուրիոզ դեպք, երբ նամակը փորձում էր հանձնել պաշտպանության նախարարություն, նամակը չվերցրեցին, որպեսզի հանկարծ նախարարը կովիդով չվարակվի։ Ավելի աբսուրդ բան ես չեմ մանում։ Նամակի միջոցով չի փոխանցվում։ Չէ, կովիդը ինձ թվում է։ Դու գնացիք նաև Ռուսաստանի, Ֆրանսիայի դեսպանատան։ Ինչու՞։ Ասեմ, որովհետև, նու, որքանով ես գիտեմ, Մինսկի խմբի կան երանախագաները, դա Ռուսաստանն է, Ֆրանսիա և Միացյալ Նահանգները։ Եղանք Ռուսաստանի դեսպանատանը, եղանք Ֆրանսիայի դեսպանատանը այսօր, և վաղը կլինենք Միացյալ Նահանգների դեսպանատանը։ Պլյուս կա պայմանավորվածություն, մեծ հույսեր ունեմ, որ վաղը կհանդիպեմ Ռուսաստանի Դաշնության դեսպանի հետ։ Մյուս օրը մենք այսօր խնդրանք ուղարկեցինք, մեզ կպատասխանին, որքանով է հնարավոր հանդիպել Ֆրանսիայի դեսպանի կամ հյուպատոսի հետ, նույնը կդիմեմ վաղը Միացյալ Նահանգների։ Մի քիչ քաղաքականությունից հարց տամ այնուամենայնիվ, դուք պահանջում եք, որ կառավարությունը չկատարի նոյեմբերի 10-ի հայտարարության պարտավորությունները, մինչև որ գերիներին չվերադարձնեն, բայց չկատարելը հղի է այլ հետևանքով, պատերազմի վերսկսմամբ, դու գիտակցում եք դա։ Համաձայն եմ, տեսեք, մենք այդ պայմանագրի կետերը սկսեցինք կատարել, իմ առաջարկն էր, պահանջ չեմ ուզում ասեմ, բայց իմ առաջարկն էր, որ կետերից մեկը, քանի դեռ չէ փուլ առ փուլ են վերադարձվում հողերը, ու ես դեռ չգիտեմ մինչև երբ այդ փուլերը տևելու, որտեղ ամեն օր ինչ-որ նոր բաներ է հայտնվում, բայց գոնե փուլերից մեկում հնարավոր էր ասել, որ գիտեք, այեկեք այսպես անենք, մենք կատարում ենք, այս կետը ամիջապես, եթե չկատարվի, եկեք կանգնացնում եմ միակ կողմանի, մինչև կատարվի չեմ հրաժարվում, գոնե այդպես ասվեր, որպեսի կարողանար այս հարցը, բայց ձայն բարբարով։ Ձեր նախաձեռնությունը հանդիպում է նաև քննադատության, և հիմնական քննադատությունը, որքան ես Facebook-ում տեսնում եմ, բա Սերժի Վախտ սենց էի կանում, բա Քոչայանի Վակը նենց էի կանում, բա և այլն, և այլն, դուք ինչ-որ բան ունեք պատասխանելու դրան։ Իհարկե, ինչ են արել քննադատողները, ինչ որ չեմ արել ես, գիտեք ինչ, ներկայացումները, որովհետև իմ հարթակը, իմ ձայնը հնչում է իմ բեմից ավելի շատ, քան որևէ տեղ, ու եթե իմ ներկայացումների ձայնով ես խոսացել եմ այն բարքերի մասին, որոնք տիրում էին իմ երկրում,
90-ականներին, հետո արդեն 2000-ականներին։ Եվ Խաթաբալադան, եւ Միակուլպան, եւ Միակուլպա երկուսը, եւ Ժանգոտ Բանալին ու ցավոք սրտի ոնց որ իրենք լինեին ավելի ստացվում է հորատեսական, որտեղ մենք դրան եկանք։ Քանի որ դուք անտիուտոպիա եք ներկայացնում, չէ՞, ստացվում է, որ ձեր կանխատեսումները ավելի լավն են, քան իրականությունը։ Կամ հակառակը։ Կամ հակառակը, ցավոք սրտի ոնց Ժանգոտ Բանալին էր, այդպես է ստացվեց։ Դրա համար այնպես չի, որ ձերքերը ծալած, գիտեք, ինչ դա ամենահեշտն է այսօր նստել գորալ։ Ինչ եք դուս եկել փողոցում քայլելով, այ դուս գայք հրապարակ գորայք, խոսքի Նիկոլ Հերացի։ Ու այդ տղաները կգային, այդ գորացողները կան, ու ոչ պակաս պատվավոր մարդիկ, քան ես, որոնք դրա մասին խոսում են։ Սրանով էլ մենք ենք զբաղվում։ Այստեղ կարելի է ոչինչ չէր պահանջվում։ Որևէ մեկի կողմնակիցը պետք չի, որ դու լինես, որպեսզի պահանջես, որ քո զինվորները վերադառնան գերությունից տուն։ Դա շատ կարևոր բան է։ Կապ չունի մենք ինչպես ենք մտածում։ Մենք կարող ենք շատ տարբեր ձեզ հետ միասին մտածել, մտածելակերպ ունենալ, բայց այս հարցում կարծում եմ մենք միասին ենք։ Քանի որ ծնող ենք եւ պապեր ենք, չէ՞ արդեն։ Հա, իհարկե։ Որովհետեւ դու պատկերացնում ես, թե ամեն օր տղան զինվորը հերոսը ինչ ազգում գտնվելով թշնամում է, մանավանդ գիտես, թե ում հետ գործ ունես, որտեղ բարբարոս են, այսինքն մարդ անվանել է լեզու չի պատվում, իրենց մոտ ու ինչ խոշտանգումների կարող են իրենք ենթարկվել։ Ուզում ենք վաղը չենք ուշանա, եթե մենք այսօր ունենք, ես ցավոք սրտի ու որևէ կազմակերպություն ստույգ թիվը չունի մեր գերիների, բայց վաղը այդ թիվն էլ, որը չգիտենք կարող է պակասի, աստված չանի իհարկե, բայց ամեն ինչ դրանցից սպասելի է, օր առաջ պետք է դրանով զբաղվել։ Մերոնք չեն զբաղվում, ուրեմն փորձենք օտարների խնդրանքով ենք դիմում, եթե մերոնց պահանջում եմ, նրանցից ես չեմ կարող պահանջել, կարող եմ խնդրել իրենց աջակցությունը։ Իսկ մերոնք ինչ են պատասխանում։ Ոչ մի բան, ընդհանրապես մինչև այսօր որևիցե անդրադարձ այս հավաքներին չի եղել։ Ես չգիտեմ իրենք ինչ են ասում։ Ընդունել են, չգիտեմ, խոսել են, չգիտեմ, ոչ մի բան, ընդհանրապես։ Ես անգամ մինչև հիմա, եթե դուք գիտեք, լավ կլինի ձեզնից լսեմ, բայց ես չգիտեմ դրանով զբաղվում են թե չէ։ Մեր գերիներով զբաղվող կա թե չկա, դիերի փոխանակով զբաղվող կա թե չկա։ Ցկցկուր ինֆորմացիա, որ ունեմ, ունեմ Կարմիր խաչի, միջազգային Կարմիր խաչի ներկայացումից, որտեղ այնտեղ հանդիպել ենք եւ ինֆորմացիա համար շնորհակալ եմ Զարա Համատունին։ Մենք հանդիպել ենք մարդու իրանքի պաշտպանի հետ, Արմանի հետ, հատկապես որին շատ շնորհակալ եմ իր արած աշխատանքի համար, մարդ, որը իսկապես ես իմ աշխարհում տեսնում ինչպես է ամբողջը դրանով զբաղված եւ վարված եւ իսկապես լիաթոք ամբողջ հոգով զբաղվում այդ հարցով, եւ մեր ներկայացուցիչը Միեդում Եղիշեն, որին էլի փակ տղաների արած աշխատանքին, փորձում եմ իրենց հետ նաև համադրել մեր քայլերը, ինչի, որովհետև որպեսի հանգարս վնաս չտանք։ Մենք ուզում ենք օգնել, բայց հնարավոր է եւ որևէ բանով վնաս տանք։ Շատերի մոտ մտավորականությունն է, դուք ասում եք քաղաքականությամբ չենք զբաղվում, կա այդ բանը, վաղ քաղաքական, յախ քաղաքական, հանկարծ չմոտենամ եւ այլ, եւ այդ արդարացումը կարծես թե երբեմն այդքան էլ ճիշտ չի հնչում։ Լիովին ձեզ հետ համաձայն եմ, Արամ ջան, ու այդպես չի եղել, որ չես զբաղվում։ Ես չեմ ասել, ես քաղաքականությամբ չեմ զբաղվում։ Հայաստանի Հանրապետությունում յուրաքանչյուր բնակիչ զբաղվում է քաղաքականությամբ, ամեն օր ինքը զբաղվում քաղաքականությամբ։ Ինչ մասնագիտություն կամ ինչ մտածելակերպ որ ունենա։ Դա մար այդ ձեզ հետ համաձայն, այդ մաքուր թեզը ես դրանից հեռու եմ, չէ։ Ես այս հարցն եմ գծում, որ այս հարցում եկեք դուրս կանգնենք քաղաքականությունից մեր տղաների վերադարձի համար։ Միայն այս հարցում դուք ունենաս ամեն մեկը տարբեր ենք մտածում։ Իրանց իդեոլոգիան, ինչ որ կուսակցության անդամ, մեն ինչ կուսակցության անդամ, դա նշանակություն չունի։ Անկեղծ ասած, այսօր երևի թե առաջինը հենց այդ հավաքի ժամանակ, եթե իրենք էլ են գտնում, որ երկում գոնե 1.5 մտավորական ունեն, թողային նախարարները հրապարակ, թողային մեր դեպուտատները, ինչով են զբաղված։ Այսօր իրենց գործը ի՞նչ է, բացի այս ֆանտան սարքելուց Կոմիտասի փողոցի վրա։ Դա խայտառակություն է, ունենալով այս վիճակը երկրի, մենք ցայտաղբյուր ենք կառուցում, որպեսզի ի՞նչ, ում երեխան է ցայտաղբյուրի մոտ խաղա։ Ում։ Չնայ Facebook-ում ստատուսներ են գրում։
մի վերջին հարցը մի փոքր շեղվելով, հա, այդ թեմայից, այս բոլորը ստրես ենք ապրում, մեր ժողովուրդը ստրես է ապրում, սարսափելի ողբերգություն է ապրում։ Կարող եք դուք հիմա խաղալ, կարող եք դուք հիմա, չգիտեմ, ինչ որ ձևով մշակույթի միջոցով մարդկանց սփոփել։ Գիտեք, հարգելի Արամ, երբ մենք խաղում ենք կոմեդիա, երբ մահացավ Նարեկ Դուրյանի հայրիկը, մեծ Նոհան Դուրյանը, ու մենք մեկ շաբաթ անց բարձրացանք բեմ, Նարեկի հետ երկար խոսեցինք ու որոշեցինք, որ իր հայրիկն էլ դրան կողմ կլիներ։ Ցավոք սրտերի 10 օր անց մահացավ իմ հայրիկը, և մյուս օրը մենք էլի բարձրացանք բեմ, որովհետև տոմսերը վաճառված էր, դարլիճելիք էր, հանդիսացնես է եկել էր։ Երկու օր առաջ ես մտածում էի, իսկ այսօր կկարողանամ բարձանամ բեմ։ Ցավոք սրտի հասկացա, որ այսօր ես չեմ կարող բարձանալ բեմ, որովհետև ես բան չունեմ ասելու, որովհետև ես այսօր ունեմ իմ երկրի, իմ հայրենիքի ինչ-որ մի մասը, որը որ սիրել եմ, որին նվիրվել եմ, որի համար փորձել եմ լիքը բան անել իմ ընկերների հետ, ու ես պարծենում էի տարբեր երկրներում լինելով, ներկայացնելով Արցախը, հրավիրելով այնտեղ հյուր եւ այլն եւ այլն, ու այսօր հանկարծակի դու քեզ բռնում ես մտքի վրա, որ ես վաղը չեմ կարող հրավիրել, ինչ ցույց տամ, ո՞նց բացատրեմ։ Պարզ ճակատով էի դու ման գալիս որևէ տեղ, ասում էր, այո, մենք ենք, մեր Արցախն է, մեր երկիրն է, ու ես հաղթանակած եմ։ Իսկ այսօր ես չգիտեմ աչքերս ուր տանեմ, որպեսզի կարողանամ բացատրել այդ այն, ինչ որ կատարվեց մեզ հետ, ու նոյեմբերին ես կարծում եմ դա միգուցե սևությամբ կարելի է միայն համեմատել ապրիլի 24-ի հետ, եթե ոչ ավել։ Այդպես, ախր, ես չգիտեմ, վաղ ինչպես կբարձանամ բեմ, միգուցե ծիլը, որը որ կզգացվի, կոգնի, որը վաղը կբորբոճի, որովհետև ես ուզում եմ երկիրս կառուցվի, ես ուզում եմ վերջապես ունենալ իշխանություն, որը որ երկիրը կփորձի իր բնակիչներ ոտքի կանգնացնի, ուզում եմ, այսօր ես դա չունեմ, այսօր ես չգիտեմ ում դիմեմ, կառավարություն, ուրը, ազգային ժողով, ուրը, վարչապետ, ուրը, բացի ստատուսներից կամ Facebook-ում փորձելով ինձ հետ խոսելուց, չկա։ Իսկ մի ժամանակ չէ, դուրս էր գալիս հրապարակներում, ու այն մարդիկ են 880 000 ինչ-որ թիվ են անվանում, ուր են այդ 880 000 մարդիկ, ուր են, ուր են այդ 880 000-ից գոնե 5000-ը, որը կգա, նույնպես կդիմի, կխնդրի որևէ դեսպանատանը, որ բաց թողեք մեր, օգնեք մեր տղաները գանտում, տանը նստած ստատուս գրելով, եթե դրանում են զբաղում, ես ուղղակի չեմ ուզում մանավան ձեր եթերում որևէ կոպիտ արտահայտություն անել այն մարդկանց նկարում, հարցը նրանում չի, որ այդ ստատուսների մեծ մասը ինձ ա վերաբերվում, այդքան ոչ ուրիշներին, որքան ինձ, անկեղծ ասած, բարձ է, բայց ես մտածում եմ, նույնիսկ 15 թվականից հետո, չէ, մենք ունեցել ենք եւ մշակույթ, եւ երաժշտություն, եւ այլն, եւ այլն, այսինքն պետք չէ այդպես դուխաթափ լինել վերջնական։ Չէ, կլինի, Արամ ջան, այս օրերին չի լինում, ես ասում եմ, հայրիկիս մահանալու մյուս օրը ես խաղացել եմ, այսօր ես հասկացա, որ այսօր դեռ չեմ կարող խաղալ։ Շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն։ Հեռանկարի տաղավարում էր դերասան Հրանտ Թոխածյանը. Thank you.